Դերասանուհի Լիա Զախարյանը մեկ անգամ չէ, որ սոցիալական հարթակներում պատմել է, թե ինչ առողջական խնդիրների է բախվում ամենատարբեր իրավիճակներում ու ժամանակներում։ Դերասանուհին այդ առումով բավականին անկեղծ է իր լսարանի հետ։ Հերթական անգամ նա Instagram-յան իր էջի story բաժնում նոր լուսանկարեր հրապարակել ու դրանքից գրել էր. Ինչ էլ իմացան, որ տեղերի վրա եմ, թե կոնկրետ ինչ դեղամիջոցների մասին է խոսքը և ինչ առողջական խնդիրների դեմ է նա պայքարում, Լիան չէր նշել։ Նշենք, որ ավելի վաղ հարցազրույցներից մեկում անդրադառնալով անձնականի մասին հարցերին նա նշել էր. Վերջերս ամեն օր արթնանում եմ ու հասկանում, որ ուրիշ մարդ քնեց, ուրիշն արթնացավ։ Իմ փոփոխությունների պատճառ դարձան իրավիճակները, որոնցում հայտնվեցի, մարդիկ, որոնք եկան իմ կյանք ու գնացին, ձեռքբերումներս, որոնց հասել եմ իմ ուժերով, կորուստներս, որոնք եղան անկախ ինձնից իմ թուլության կամ անուշադրության պատճառով, իմ հարազատները, որոնք ինձ թևեր ու ազատություն են տալիս։ Ես մանկուց պերֆեկցիոնիստ եմ եղել, փորձել եմ կատարելագործվել, միշտ մտածել եմ, որ մարդը պետք է ինտելեկտուալ ռեսուրս ունենա իր մեջ, դրա համար լավ եմ սովորել, չեմ բավարարվել մի մասնագիտությամբ, 3 համալսարան եմ գնացել։ Ինչ վերաբերում է արտաքնին, ամեն տարիքում քեզ թվում է, թե իդեալական ֆորմայի մեջ ես։ Հիմա հետ եմ նայում, մտածում եմ, որ 17 տարեկանում թմբլիկ էի, 58 կիլոգրամն իդեալական չէր, բայց այդ տարիքում ես ինձ իդեալական էի զգում։ Մեր չափանիշները փոխվում են և ես աշխատում եմ համապատասխանելու իմ չափանիշներին։ Ես աշխատասեր եմ, դրա շնորհիվ կրթված եմ, կանոնավոր մարզվում եմ, ունեմ ձիգ, սլացիկ, առողջ մարմին, չեմ տրվում որ կրամոլությանը։ Գայթակղվում այն ամենով, ինչն այսօր գրավիչ է երիտասարդների համար։ Որոշակիորեն ունեի թերարժեքության զգացողություն, որովհետև նայում էի ինձ էկրանից ու հասկանում էի, որ մեծ եմ երևում, 25 տարեկան է իրականում, ինձ առավելագույնը 19 տարեկան էին պատկերացնում, բայց էկրանից երևում էի 28 տարեկան։ Տարեց տարի հասկացա, որ բնականն ավելի գեղեցիկ է, օրինակ հիմա չեմ թողնում նկարահանման ժամանակ թարթիչներ դնեն, որովհետև դա փոխում է իմ հայացքը, աչքերի փայլը։ Ես չեմ ուզում շատ կոսմետիկայով փոխել իմ դիմագծերը, ամեն ինչ անում եմ այնքան, որպեսզի ինքս իմ աչքին հաճելի լինեմ, սիրեմ ու գնահատեմ ինձ, դա շատ կարևոր է, քո ինքնագնահատականից է կախված, թե դիմացին ինչքան կսիրի քեզ։ Նայելով ինձ կողքից, փոխել եմ բոլոր այն թերությունները, որոնք ինձ դուր չէին գալիս, ես ամեն օր ինչ-որ բան փոխում եմ։ Իմ կյանքում եղել են մարդիկ, որոնց շնորհիվ ես իմ մեջ նոր Լիայի վերագտա։ Երբ ինչ-որ մեկին կորցնում ես, դեպրեսիայի մեջ ես ընկնում, բայց հասկացել եմ, որ ոչ ոք հենց այնպես չի հայտնվում մեր կյանքում, յուրաքանչյուրն իր միսիան ունի մեր եսի ձևավորման ճակատագրի մեջ։ Կան մարդիկ, որոնց միջոցով ես հասկացա, որ պետք չէ շատ ընկերներ ունենալ, շատերի հետ շփվել, կիսվել, շատ բան անել ու ակնկալել։ Եղել է մարդ, որի միջոցով հասկացել եմ, որ այն, ինչ հիմա անում եմ, իմը չէ, պետք է փոխեմ իմ գործառությունը, կարգավիճակը, նպատակներն ու ցանկությունները։ Իմ ամենամեծ կորուստը եղել է ժամանակը, ես ինձ սովորեցրել եմ ցավ չապրել մարդկանց կորցնելիս, չնեղվել, ինձ դժբախտ չզգալ, երբ մարդուն գտնում ես, երջանկությունը ակնթարթային է լինում, կորցնելիս էլ ցավն ու տխրությունը պետք է ակնթարթային լինեն։ Մենք սովորում ենք մարդու ներկայությանն ու բացակայությանը, այլևս մեծ ցավ չեմ ապրում, կոպվում եմ, ուղղակի ցավում եմ այն ժամանակի համար, որը նվիրում եմ ինչ-որ իրավիճակների, մարդկանց, բայց ոչինչ չեմ տեսնում։ Իմ կյանքում երկու դեպք է եղել, որոնք արմատապես ազդել են իմ ապրելավոճի, զգացմունքային դաշտի բնավորության վրա։ 23 տարեկան ձեռք բերեցի ինձ շատ հարազատ մարդու, որին ամիսներ անց կորցրի, դա միակ դեպքն էր, որից հետո ես երկարաժամկետ դեպրեսիա ունեցա, 4 տարի բաժանվեց, որպեսզի ես իմ գիտակցության միջից ջնջեմ նրան, հասկանամ, որ նա չկա ու չի լինելու։ Այդ 4 տարվա ընթացքում ես սպասում ունեի, որ չի գնացել, մոտակայքում է, ինձ նայում է, լսում, զգում ու հարմար առիթի է սպասում, որ վերադառնա, ես միշտ պատրաստ էի ընդունել իրեն։ Հիմա հետ եմ նայում ու հասկանում, որ այդ 4 տարվա ընթացքում ես աշխատել եմ ինձ վրա, նոր Լիա է ծնվել։ Այդ ժամանակ ես անընդհատ մտածում էի իմ մեղավորությունն է, ինչ որտեղ վրիպել եմ, որ իրեն կորցրել եմ, որովհետև մենք մարդկանց ձեռք ենք բերում և կորցնում ենք մեր ցանկությամբ և գործողություններով։
Հիմա հասկանում եմ, որ դա իմ մեղավորությունը չէր, դա իմ ճակատագիրն էր։ Ես ոչ թե պետք է տխրեմ, որ ինքը չկա, այլ ուրախանամ, որ այն ժամանակ է գնացել։ Միևնույն է, գնալու էր։ Ավելի լավ է, որ այն ժամանակ գնաց, քան հիմա գնար։ Վերջերս ևս հարազատ մարդու ընդունեցի իմ կյանք, երբ խոսում էինք կորուստներից, հարցրեց, ինչի համար ես ափսոսում։ Ասացի, իմ 4 տարվա, որովհետև ես չեմ համարում, որ մենք 7 ամիս ենք ունեցել շփում, հարազատություն, հարաբերություն։ Ես մոռանում եմ այդ ամիսն ու հիշում եմ այն 4 տարին, որոնց ընթացքում սպասել եմ իրեն։ Ասաց, Լիա ջան, սխալը քո մեջ էր, ոչ ոք չի խնդրել 4 տարի սպասես, ակնկալես կամ դեպրեսիա ունենաս, երբ նա գնաց, դու պետք է նորից ամեն ինչ սկսեիր։ Այդ խոսքերից ես հասկացա, որ ոչ ոք արժանի չէ, որ ես գետ 1 ամիս հիշեմ, մտածեմ, տանջվեմ, եթե այդ մարդ չի գնահատում այն 4 տարին, որոնց ընթացքում ես սպասել նախորդ եմ հարազատ մարդուն, ուրեմն իրեն էլ արժանի չի համարում, որ խնդրի դեպքում սպասեմ իրեն։ Այդպես էլ եղավ։ Մեր բաժանումից հետո ինձնից քիչ ժամանակ պահանջվեց իրեն ջնջելու համար, եթե առաջին դեպքում ինձնից 4 տարի պահանջվեց, հիմա 4-ից 5 ամիս։ Խոսքը միայն սիրահարվածության մասին չէ, կապվածության հարց է։ Ես նվիրվում եմ մարդկանց, ինձ ասում են, որ դա թերություն է, բայց ես առավելություն եմ համարում, որովհետև ամեն ոք ունակ չէ նվիրվելու։ Ես ուրախ եմ, որ ունեմ այդ կարևոր որակը։ Ես նվիրվել եմ ու այդ նվիրումից ունեցել եմ ակնկալիք, բայց դա իմ խնդիրն է։ Ոչ ոք պարտավոր չէ արդարացնել իմ ակնկալիքները։ Ես դժվար եմ բաժանվում, որովհետև դժվար էլ ընդունում եմ։ Արտաքուստ կարող եմ ասել, լավ հասկացանք իրար հաջողություն, բայց իմ ներսում դժվարությամբ եմ ասում այդ հաջողությունը, որովհետև ընդունելն էլ հեշտ չէր եղել։ Ուղղակի երկրորդ դեպքում ես ավելի փորձառու էի, անփորձ մարդու համար շատ դժվար է հարմարվել նոր իրավիճակին։ Ես կարողանում եմ ազդել իմ էմոցիոնալ դաշտի վրա, ես կարողանում եմ անկեղծ խոսել ինձ հետ, ներթափանցել իմ մեջ, ճանաչել ինձ, ես շատ մեծ հավատք ունեմ ոչ միայն Աստծո, այլև ինքս իմ հանդեպ։ Առաջին բաժանումից հետո ես իմ դեպրեսիան հաղթահարեցի, երբ առաջին անգամ պահք պահեցի։ Ամեն օր քնելուց առաջ ես խոսում էի Աստծո հետ, խոսում էի այն մարդու հետ, որին կորցրել եմ, խնդրում էի, որ նա ինձ ներեր, հետո խնդրում էի, որ Աստված ինձ թույլ տա ինքս ինձ ներել։ Սխալն իմ մեջ էր։ Եթե քեզ մոտ ինչ-որ բան չի ստացվում, նշանակում է սխալը քո մեջ է։ Դու իրավունք չունես մեղադրելու քո կյանքի հյուրի եկող մարդկանց, դա քո կյանքն է, քո պատրաստածու տեստը, մի քիչ աղի, մի քիչ կծու կամ մի քիչ քաղցր։ Այդպես է ստացվել քո ճաշակի ընտրության բնավորության արդյունքում, պետք է քեզ մեղադրես, ուրիշին մեղադրելով ոչինչ չես հասնի։ Երբ սիրահարվում ենք կամ մարդուն մեզ մոտ ենք ընդունում, նկատում ենք միայն այն, ինչը հաճելի է մեզ։ Մարդուն նայում ենք այնպես, ինչպես մենք ենք ուզում, իսկ դա սխալ է։ Պետք է դիմացինիդ ընկալես այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Հաճախ մենք դիմացինին ընկալում ենք այնպես, ինչպես ուզում ենք, հետո դիմացինի վերաբերմունքը չի արդարացնում մեր ակնկալիքներն ու սկսում ենք մեղադրել։ Դե ներողություն, Լիա ջան, իսկ ինչու էիր նման վերաբերմունք ակնկալում։ Մենք ստեղծում ենք իրավիճակներ ու ակնկալում վերաբերմունք, ինչը սխալ է։ Ես հասկացել եմ, որ ոչ միայն պետք է նայեմ, թե որքանով է մարդը հարմար ինձ, այլև ես որքանով եմ հարմար իրեն, չէ՞ որ ես էլ եմ անհատականություն, իմ առավելություններով, թերություններով, բզիկներով, ապրելավոճով, անցյալով ու ներկայով։ Իհարկե, սեր ընտրովի չի լինում, բայց եթե գիտակցաբար ես մոտենում այդ հարցին, կարողանում ես ճիշտ մարդու ընտրել որպես քո կողակի։ Ես նեղվում եմ նրանից, որ իմ մեջ շատ սեր կա, որն ուզում եմ նվիրել, ուզում եմ արվակի պես բացել այն, որ հոսի դեպի նշանակետը, նա էլ երջանկանա, լուսավորվի, պայծառանա։ Ես իմ մեջ շատ սեր ունեմ երկրագնդի վրա ամեն ինչի հանդեպ, մեկ-մեկ զգում եմ, որ այդ սիրուց ծանրանում եմ, անհասկանալի տրամադրություն է գալիս, մեկ ուրախ եմ, մեկ տխուր, փորձում եմ այդ սերն ու էներգիան ինչ-որ տեղ ծախսել։ Իսկ մենակությունից շատ չեմ նեղվում, որովհետև կյանքս լեցուն է։ Իմ կյանքում շատ մարդիկ կան, ընկերներ, հարազատներ, ծնողներ, ես ատամներով պահում եմ լավ մարդկանց, որովհետև նրանք հաշված են, չպետք է իրենց կորցնել հպարտության պատճառով, նշել էր դերասանուհին։